Ինչու են Տիգրան Արզաքանցյանին հրավիրել քնչական կոմիտեը։ Արմլուր կետայմի հետ զրույցում գործարար Տիգրան Արզաքանցյանը հաստատեց, որ իրեն հրավիրել են հարցաքննության ՀՀ քնչական կոմիտեը։ Պարզվում է, որ Տիգրան Արզաքանցյանին միայն իր եղբոր դեմ հարուցված քրեական գործով չեն կանչել հարցաքննության, նաև այլ քրեական գործով են հրավիրել ՀՀ քնչական կոմիտեը։ Հիշեցնենք, որ ՀՀ քնչական կոմիտեն հայտնել էր, որ 2019 թվականի սեպտեմբերի 6-ին Կենտրոն և Նորքմարաշ վարչական շրջանների քնչական բաժնում ստացվել է ՓԲ ընկերության նախկին տնօրենի կողմից լիազորությունների չարաշահելու դեպքի քրեական գործը։ Քննությամբ ձեռք բերված տվյալների համաձայն ՓԲ ընկերության նախկին տնօրենը 2009 թվականի հոկտեմբերից մինչև 2018 թվականի սեպտեմբերն ընկած ժամանակահատվածում պարտավոր լինելով գործել ընկերության շահերի շրջանակներում, իր լիազորություններն օգտագործել է ընկերության շահերին հակառակ։ Ուրիշ անձանց օգտին այն է իր ղեկավարած ՓԲ ընկերության հետ որևէ առնչություն չունեցող տնտեսվարող սուբյեկտների բանկային պարտավորվածությունների կատարման ապահովման համար գրավադրել է ընկերությանը պատկանող դրամական միջոցները։ Ըստ նախաքննական մարմնի գրավադրվել է նախնական տվյալներով 6,251,200 ԱՄՆ դոլար, որն ընկերությունը հետագայում կորցրել է նշված ընկերությունների կողմից իրենց բանկային պարտավորվածությունները չկատարելու հետևանքով։ Ձերբերված բավարար ապացույցների հիման վրա նախկին տնօրենին մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 214-րդ հոդվածի 2-րդ մասով և նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը չհեռանալու մասին։ Նկատենք, որ նախաքննական մարմինը չէր նշել, թե ով է ընկերության տնօրենը, սակայն մեզ հասած տեղեկությունների համաձայն ՓԲ ընկերության նախկին տնօրենը ՀՀ ԱԺ նախկին ՀՀԿ-ական պատգամավոր Տիգրան Արզաքանցյանի եղբայրն է, որին մեղադրանք է առաջադրվել և խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը երկրից չհեռանալու մասին։ Ստեփա Սաֆարյանն իր Facebook-յան էջում գրում է. «Ինչքան բախտ չենք ունեցել, որ 10 տարի մեր նախագահն է եղել մեկը, ով համաձայնել է մեզ առաջարկված բոլոր տարբերակներին, որոնցից շատերը մեր կարմիր գծերը հատող են եղել. 1998 թվական Ադրբեջանի կազմում Արցախի ընդհանուր պետություն, 1999 թվական Մեղրի տարբերակ և 2001 թվական Քիվեստյան տարբերակ. Ու խոսում եմ Մինսկի խմբին ֆրցնելու և նրա անվստահությունը կորցնելու մասին, ու դա անում է անմեղ դեմքով, կարծես թե տեղյակ չէ, որ հենց իր բանակցած և 2007 թվականին կրկին հավանության տված Մադրիդյան առաջարկություններից հետո չէր, որ բանակցային պատմության մեջ առաջին անգամ ԱՄՆ, Ֆրանսիա և Ռուսաստանի նախագահները մի քանի անգամ համատեղ հայտարարությամբ համրագրեցին, թե ինչ է խոստանում հայկական կողմը կարգավորման համար ԼՂԻ-ի հարակից բոլոր տարածքների վերադարձ և ինչ է խոստանում ադրբեջանական կողմը ԼՂԻ-ի կարգավիճակի համար խորհրդատվական նշանակությամբ պլեբիսցիտ և այս առումով անգամ այդ բանակցային ժառանգությունն ստացած Սերժ Սարգսյանին կարող ես խղճալ. Կարծես թե տեղյակ չէ, թե ինչ է նշանակում աշխարհի մեծերին ասել կտամ, բայց գավառական շուստրությամբ մի քանի տարի չտալ ու փորձել ասել, թե ինքը լավ բանակցող է եղել ու մտածել, թե աշխարհը այդ հարցը մոռանալու է։ Ինքը Արցախին բանակցային սեղանի կողքից դրել է բանակցային սեղանի վրա քննարկելու համար ու կարծես տեղյակ չէր, որ եթե դա այդքան անեական հանգամանք լիներ, Ալիևը ատամներով չէր պահի իրենց այդ դիվանագիտական հաջողությունը, ու որ հենց այս իշխանությունն էր, որ փորձում էր Արցախին իջեցնել կարապ նրանից, որ բարձրացրել էր ինքը հանուն արդարության անգամ Սերժ Սարգսյանն էր դա փորձում։ Ու ասես, թե ինքը չէր, որ ուշ տվեց ՄԱԿ-ի ԱԽ 4 բանաձևերին, երբ օրը ցերեկով Արցախյան հակամարտությունը դարձրեց Հայաստանի և Ադրբեջանի միջև տարածքային վեճ, առաջ բերելով Արցախի վրա Հայաստանի էֆեկտիվ վերահսկողության թեզը, Հայաստանի որպես միջազգային հարաբերությունների ճանաչված սուբյեկտ, խոսելով դրանից բխող բոլոր պարտավորվածությունները տարածքները հանձնելու, զորքերը դուրս բերելու, ինչը և արվեց 2020 թվականի սեպտեմբերին՝ թուղթ ստորագրել տալով Հայաստանին, ում դեմ պատերազմ չէր հայտարարվել, բայց ով պետք է այդ ամենը տարածքները հանձներ, զորքը հանձներ, աներեց շրջելով զինադադարի 1994 թվականի եռակողմ հայտարարությունը ու տեղ չթողներ, որ գոնե այս անգամ էլ թեկուզ ճակատամարտը տանուլ տված Արցախը որպես սուբյեկտ ստորագրեր։ Ծնկաչոք դիրքի մասին խոսում է մեկը, ով ծնկաչոք դարձրեց Հայաստանը նրա բոլոր ռազմավարական ակտիվները հանձնելով իր երկրի և այդ դիրքում համաձայնելով, որ Հայաստան Իրան գազամուղը լինի գյուղական տրամաչափի, այն չդառնար Հայաստանի միջազգային անվտանգության գրավական, ներքաշելով Իրանին և Եվրոպային Հայաստանի հետ համատեղ զորավարությունների մեջ, ինչպես ադրբեջանով անցնող ռեգիոնալ պրոյեկտները, ենթակառուցվածքները դարձան թուրք-վրաց ադրբեջանական անգամ ՆԱՏՕ-ի պաշտպանության օբյեկտ, որի պատճառով հայկական կողմը մեկ կրակոցել չէր կարող ուղղել նրանց ուղղությամբ աշխարհին իր դեմ չհանելու համար, ասեք գոնե լրի էլի այս հարցերով, ու փոխարենը ասեր, թե ինչու են Ստեփանակերտի հյուրանոցից որոշ մարդիկ զանգում հրամանատարներին, որ նրանք չենթարկվեն Երևանի կենտրոնական հրամանատարությանը, ինչու իր խմբակցությունը չգնաց Ստրասբուրգ ԵԽԽՎ նիստին և գերիներին նվիրված կարևոր զեկույցի քննարկմանը, ինչու 7-8 ամիս ամեն ինչ արեց, որ Սյունիքի և սահմանների ուժեղացում ամրապնդում թույլ չտա, որպեսզի հայտնվենք այս իրավիճակում։ Սերժ Սարգսյանն ու իր ընկեր Քոչարյանը 20 տարի Հայաստանը նախապատրաստել են կապիտուլյացիայի, Շուշիի ու Հադրութի անձնմանը։ Հայաստանի 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանը հերակա կարգով դիմելով Ադրբեջանի նախագահին հաստատակամորեն արձանագրում է, որ ինչ-ինչ ուժեր սկուտեղի վրա նրան նվեր են մատուցել,
Ավելին, ընդգծում է, որ եթե չլիներ 2018 թվականի դրսի ուժերի մեծ օժանդակությամբ Հայաստանում տեղի ունեցած իշխանափոխությունը, ապա Ալիևը ականջի հետևը ավելի շուտ կտեսներ, քան Շուշին ու Հադրութը։ Վերնշված արձանագրումներով Սերժ Սարգսյանը նստեղության հասկացնել է տալիս, որ պատերազմի արդյունքն ինչ-ինչ ուժերի կողմից Ալիևին տրված նվեր է, ինչպես նաև Նիկոլ Փաշինյանի իշխանության գալը դրսի մեծ ուժերի մեծ աջակցության հետևանքն է։ Քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանի կարծիքով Սերժ Սարգսյանի հայտարարությունների ենթատեքստը մեկն է. «Իր իշխանությունը լավն էր, իսկ ներկայիս իշխանությունը վատն է, և ինքը ինչ անում էր ժամանակին ճիշտ էր, հիմա ինչ անում են սխալ են անում»։ Հետևաբար այս հայտարարությունները պետք է դիտարկել հենց այս համատեքստում։ Ես իմաստ չեմ տեսնում շատ խորանալ, թե ով ում նկատի ուներ։ Եթե ինչ-որ բան նկատի ունի, թող բաց ասի», առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Արցախը դատարկվում է, Ռուստամը հասկացավ, Արցախն ընկնելու է, պատմում են Սև Հովազի մարտական ընկերները։ Սև Հովազ ջոկատի հրամանատար Ռուստամ Գասպարյանը դեռ պատերազմի երկրորդ օրը Արցախ գնալիս մեքենաների մեծ հոսքից է հասկացել, որ Արցախն ընկնելու է։ Նյուզ.am-ի հետ զրույցում Ռուստամ Գասպարյանի եղբայրն ու մարտական ընկերները պատմել են Գասպարյանի և նրա որդու Ռաֆայելի զոհվելու հանգամանքներից և Հադրութի անկման վերաբերյալ որոշ բացահայտումներ արել։ Սև Հովազ ջոկատի հրամանատարի եղբոր Սերոբ Գասպարյանի խոսքով սեպտեմբերի 27-ին Ռուստամ Գասպարյանը բազմիցս զանգել է Պաշտպանության նախարարություն և գլխավոր շտաբ և թույլտվություն խնդրել կամավորների հետ Արցախ մեկնելու համար, սակայն նրան մերժել են, թե մոբ են հավաքում, մեկ օր անց է միայն Գասպարյանին հաջողվել Արցախ մեկնելու թույլտվություն ստանալ։ Հրամանատար Գասպարյանն ասում էր, մոբով խամ տղեկի եք տանում, մենք պատրաստ ենք, ինքը կռվում էր, վիճում հետները, որ չի կարող նման բան լինել, տղեկը հավաքված են, թույլ տվեք գնամ, չեն թույլատրում, մի կերպ համոզելով, կռվելով, թույլ տվեցին, մենք շարժվեցինք դեպի Երևան, որպեսզի ստանանք համապատասխան հանդերձանքը։ Զարմանալի էր, որ մենք 150 հոգով գնացել էինք դեպատերազմը, մարդիկ են զոհվում ու հանկարծ մեզ ասում են. «Շատ եք եկել, օրենքով մի վաշտը պետք է 98 հոգի լինի, մնացածը պետք է հետ գնան»։ Ռուստամը բարկացավ, ասաց, չհասկացա, պատերազմ է ու դուք ասում եք, «Շատ եք եկել, 98 հոգով պետք է լինեիք»։ Ինչ օրենք, պատերազմում չգրված օրենքներ կան։ Այնտեղ ջոկատներ կային, որոնք 98 հոգի չկային, մեր տղաներին համոզեցինք, որ որոշներին այդ ջոկատների վրա գրանցեն, և օրինական լինի և տեղեկանքով հետ վերցրինք մեր տղերքին։ Շարժվեցինք դեպի Արցախ, ցավալին այն էր, որ ամբողջ ճանապարհին Արցախից եկող մեքենաներ էինք տեսնում, Արցախը դատարկվում էր, հրամանատար Գասպարյանը հասկացավ, որ Արցախն ընկնելու է, ձեռքով խփում էր մեքենայի ղեկին և ասում, «Էս ինչ են անում, դատարկում են Արցախը, միգուցե ուզում են տալ և մենք հասկացանք, որ ինչ-որ բան այն չէ»,» հիշում է Սերոբ Գասպարյանը։ Սև Հովազ ջոկատը նախ Ստեփանակերտ է գնացել, մեկ օր այդտեղ մնալուց հետո առավոտյան նրանց տեղափոխել են ինչ-որ վայր։ Մեզ տարան ինչ-որ մի անմարդաբնակ տարածք, ոչ ոք չկար, կամազներով հանեցին դիրքեր հրամանատարի շնորհիվ, որն Արցախում ամեն թուփ գիտեր, մոտավորապես հասկացանք, թե որտեղ են գտնվում, ոչ կապի միջոց կար, ոչ մարդ, որ մեկը ցույց տար, որ օրինակ թուրքն ես կողմից է գալու, դեմը ցար, հետևը ձոր, թե կրակոցը որ կողմից է գալիս, չես կարող հասկանալ։ Գիշերեցինք այդտեղ, առավոտ սարից մի զինվոր իջավ, չենք իմանում թուրք է թե չէ, կանչեցի ասած, մեծ երկու օր առաջ են բերել, մենք էլ չգիտենք ուր ենք։ Այս վիճակներ, Ռուստամն իր տեղը չէր գտնում, որովհետև այդտեղ դիրքային կրակոցներ են, ինքը չէր հարմարվում դրա հետ, զանգեց Արցախի նախագահին, ասաց, «Ես չեմ եկել այստեղ սելֆի անելու, ես եկել եմ պատերազմելու, խնդրում եմ, ես տեղափոխեք այնպիսի վայր, որ մենք ինչ-որ գործողություն անենք»,» պատմում է Սերոբ Գասպարյանը։ Հոկտեմբերի 10-ին Սև Հովազ ջոկատի անդամներին տեղափոխել են Հադրութի թութակներ կոչվող վայր։ Մինչ այդ Ռուստամ Գասպարյանը, որդին Սերոբ Գասպարյանը և նախկին պատգամավոր Հրանտ Մադաթյանը գնացել են ՊԲ հրամանատար Ջալալ Հարությունյանի մոտ և թշնամու տեխնիկայի դեմ կռվելու համար համապատասխան զենք պահանջել, բայց ես Սերոբ Գասպարյանի ՊԲ հրամանատարն ասել է, թե զենք չունեն, ունեն միայն 3 ռացիա։ «Մենք տեղափոխվեցինք Հադրութ, տող գյուղ, մենք շարասյունով էինք գնացել, իրարից հեռու մութ էր, մենք հրամանատարի հետևից էինք գնում, դիմացի մեքենաներին կորցրեցինք, որովհետև մեզ ուղեկցողը նրանց մտցրել էր տող գյուղ, մենք դա չտեսնելով բարձրացանք թութակներ. Այդ ընթացքում ուժեղ հրատակոծություն էր տեղի ունենում դեպի թութակների ճանապարհը, մենք զինվորների տեսանք, որոնք ոտքով հետ էին իջնում, հարցրեցինք, թե այսպիսի մեքենաներ բարձրացել են, սրանք վախից չէին կարողանում խոսել, հարցրեցինք, թե ուր են գնում, ասացին, որ շրջափակման մեջ են ընկել ու հետ են փախնում»։ Պարզվեց Մալաթիայի մոբի տղերքներ, առաջացանք դեպի հրետակոծությունը, տեսանք, որ 4 ուրալի են խփել, մոտ 60 զոհ կար, հրամանատար չկար, ասել են, «Բարձրացեք, այս ինչ մարդիկ ձեզ կդիմավորեն, այս մարդիկ էլ խամ իրար կպած մեքենաներով գնացել են ու հրետանին խփել էր»,» հիշում է Սերոբ Գասպարյանը։ Հասնելով տող գյուղ, Սև Հովազի անդամները տեսել են, որ գյուղում մոտ 500 մարդ կա, որոնց մեջ թե զինվորականներ են եղել, թե կամավորներ, բայց առանց հրամանատարի։ Ռազմական ոստիկանությունից են երկու հոգի եղել ԱԹՍ-ը, թռչում դպրոցի վերևը ԱԹՍ-ն, երբ պետք է հարվածի ձայնն ուժեղացնում է, մի քանի անգամ այդպես ձայնն ուժեղացավ, բայց չկարողացավ մեզ գտնել, ռազմականի տղերքը
ԱԹՍ-ների ձայնը լսելուց գնացել են ժողովուրդը անտերեր մնացել։ Մեզ ասացին, որ Արցախի նախագահը առավոտը պիտի գա, սպեցնազից էլ հետը 60 հոգի պիտի գա, որ մենք պետք է հաջորդը գրավենք, լույսը չբացված, մեզ ասացին, որ դիրքեր պիտի բարձրանանք։ Այդ ժամանակ տղաս ոտքը վնասեց, ես իրեն պետք է իջեցնեի հոսպիտալ, իսկ առավոտը, որ պետք է գային ու մենք հաջորդը գրավենք, ոչ ոք չեկավ։ Երբ այդ մասին ես բարձրաձայնեցի, Արցախի նախագահն աջակցեց ու հայտարարեց, որ ալֆա ջոկատը, որը մեզ հետ պետք է գար հաջորդը գրավենք, չեկան։ Հրամանատարն առաջարկեց հենց նույն օրը հաջորդը վերցնել, որովհետև այդ ժամանակ հաջորդում ընդամենը 60-ից 100 թուրք կային։ Երևում էր, որ դա ոչ թե պատերազմով գրաված է, այլ հանձնված։ Ժողովուրդն ու զորքը այդտեղից տարհանվել էր հրամանատարը, բայց ասել էր, որ եթե վերցնի հաջորդը, իրեն հավելյալ օգնություն է պետք լինելու, բայց չհամաձայնեցին օգնել։ Տղայիս տուն բերելուց հետո նորից կամավորներ հավաքեցի և գնացի հաջորդ։ Այդ ժամանակ արդեն հաջորդում մոտ 3000 թուրք էր լցված, կանոնավոր բանակ այդտեղ չկար, բերում էին մոբին, այնին ոստիկանությանը, մոբից ոչ ոք չէր մնում, բայց երբ լսում էին, որ Սև Հովազը այդտեղ է, միանում էին մեզ, պատմում է Գասպարյանը։ Հոկտեմբերի 15-ին Սերոբ Գասպարյանի ծննդյան օրը Ռուստամ Գասպարյանը բարձրացել է դիրքեր եղբորը հորդորելով մնալ տեղում։ Իրենք բարձրացան վերև, մենք 4-ով մնացինք ներքևում, մինչև 3-ը ժամը 9-ը Ռուստամի հետ կապի մեջ էի, այդ ժամանակ մեր տղաներից մեկն ասաց, արի աղոտ կանեն, կարեցինք ու երբ նայեցի վերև, տեսա, որ բայրակթարը նկարում է, հետո առաջացավ դեպի թութակներ, այնտեղ էլ մի քանի անգամ նկարեց և պայթյուն տեղի ունեցավ, որի ժամանակ էլ զոհվեցին Ռուստամի որդին Ռաֆայելը եւս 3 մարդ, իսկ Ռուստամն էլ ծանր վիրավորվեց, պատմում է Սերոբ Գասպարյանը։ Ռուստամ Գասպարյանին այդ գիշեր վիրահատել են Ստեփանակերտում, հաջորդ օր տեղափոխվել Գորիսկ, իսկ հետո էլ Երևան։ Հոկտեմբերի 17-ին, սակայն, Ռուստամ Գասպարյանը մահացավ։ Սև Հովազ Ջոկատի հրամանատարին հետ մահու շնորվել է Արցախի հերոս բարձրագույն կոչում։